Այսօր Ամիրյան փողոցը բազմաթիվ փոփոխությունների է ենթարկվել, բայց միջորդս է նա պահպանում է իր գեղեցիկ ճարտարապետությունը և ինքնատիպ ոճը։ Երևանը լինելով հայոց հնագույն քաղաքներից մեկը, իր ուրույն տեղն է գտել գրականության մեջ, հիշատակվելով որպես քաղաք։ Բնականաբար ցանկացած քաղաք ունի իր փողոցը, իսկ ցանկացած փողոց ունի իր պատմությունը, որոնց մենք անդրադառնում ենք մեր հաղորդաշարի ընթացքում։ Այս անգամ ուղևորվում ենք դեպի Ամիրյան փողոց։ Ամիրյան փողոցի սև տուֆով կառուցված շենքերը հիշեցնում են հին Երևանի մասին։ 20-րդ դարից ի վեր Ամիրյան փողոցը համարվել է ամենակարևոր և ամենածանրաբեռնված փողոցներից մեկը։ Փողոցը նախկինում կոչվել է Նազարովսկայ, այնուհետև Քրիստոֆոր, հետագայում Վրամշապու, իսկ 1990 թվականից փողոցը վերանվանվել է Ամիրյան։ Ըստ քաղաքի պլանի Կովկասի փոխարքայի որոշմամբ փողոցը ունեցել է 12 մետր լայնություն և երկհարկանի շենքեր։ Բոլոր տները ունեին ազգային նախշերով ու զարդաքանդակներով զարդարված կախովի պատշգամբներ, որտեղից էլ մարդիկ կարող էին տեսնել փողոցով անցնող կառքերը, հետևել փողոցի անցուդարձին։ 19-րդ դարում Ռիպսիմեի գիմնազիան և քաղաքի հիվանդանոցը տեղակայված էր Նազարովսկայի փողոցում, այժմ Ամիրյան 28.6 հասցեում։ Գրիգոր Ղազարյանի և Գևորգ Տեր-Օհանյանի նախաձեռնությամբ կառուցվեց Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին, որը վերափոխվեց Անաստված կինոթատրոնի, այնուհետև այն դարձավ դպրոց, որը կոչվեց Եղիշե Չարենցի անունով։ 30 և ավել տարիների ընթացքում շատ բան փոխվեց այս փողոցում։ Samsung ֆիրմային խանութի տեղը ֆիրմային խմորեղենի խանութ էր և դեղ հերթ էր անընդհատ լինում։ Առնում էինք տուփերով գաթաներ ու շատ համեղ։ Զաքյան Ամիրյան խաչմերուկի Երևան Պանդուկի տեղը մեր շատ սիրելի դիետ ճաշարաններ ուսանող ժամանակ ճաշում էինք տեղ ու շատ էժան էինք ճաշում։ 1920 թվականին փողոցը վերանվանվել է Քրիստոֆոր, հայկական հեղափոխական կուսակցության հիմնադիր Քրիստոֆոր Միքայելյանի անունով։ Չնայած նրան, որ Վրամշապու անունը հայտնի չէր հայերի մեջ, այնուամենայնիվ 1921 թվականին ի պատիվ Վրամշապու թագավորի վերանվանվել է Վրամշապու, այժմ այն բոլորին հայտնի է Ամիրյան անունով։ Մեր հենց մայթի վրա, Ամիրյանի վրա, եղել է Վայենտորգի խանութը, հետո գրենական պիտույքների խանութը։ Վայենտորգը դարձրեցին ռուսական ռեստորան, հետո հիմա փոխել են նորից հագուստի խանութ են սարքել։ Ճիշտ է, շատ տարիներ են անցել, բայց այնուամենայնիվ միջորդս էլ պատմությունը կրկնվում է։ Մարդիկ շտապում են աշխատանքի, միայն ոչ թե հին կառքերով, այլ նոր ու շքեղ մեքենաներով։ Չխախտելով հին ավանդույթները, ինչպես նախկինում, այնպես էլ այժմ, բոլոր կառավարական միջոցառումները անցնում են Ամիրյան փողոցով։ Քաղաքի բոլոր հիմնարկ ձեռնարկությունների աշխատակիցները, բոլոր ուսանողները և աշակերտները խմբվում էին Ամիրյան փողոցում, և շքերթը սկսվում էր հենց այստեղից և ուղևորվում դեպի Հանրապետության հրապարակ։ Ամիրյան փողոցը սկսվում է Հանրապետության հրապարակից և հասնում միջև կոնդ։ Մինչ օրս էլ քայլելով Ամիրյան փողոցով նկատում ես սև ու կարմիր տուֆակերտ շենքեր, որոնք արտաքինից քիչ թե շատ հիշեցնում են քեզ հին Երևանի մասին։ 1920-ից 50-ական թվականներին փողոցի սկզբնամասում եղել է Նայրի կինոթատրոնը։ Նայրին համարվել է մայրաքաղաք Երևանի ամենահին կինոթատրոնը, այն ունեցել է փակ և բաց ամառային դահլիճ։ Հետագայում 1952-ից 1954 թվականներին կինոթատրոնը տեղափոխվել է Մաշտոցի պողոտայի և Իսահակյան փողոցների խաչմերու։ Կինոթատրոնի նախկին տեղում տեղակայված է արտաքին գործերի նախարարության շենքը։ Այս փողոցում նախկինում նաև եղել է Երևանի Բրյուսովի անվան պետական լեզվաբանական համալսարանը։ Որոշ ժամանակ հետո շենքը ծառայել է նաև որպես պատմության թանգարան, իսկ այժմ շենքը պարզապես լքված է, նույնիսկ տեղի բնակիչների կողմից։ Զաքյան Ամիրյան խաչմերուկում տեղակայված է եղել մանկական աշխարհը, որը ավելի հայտնի է եղել Ձեցկի Միր անվանումով։ Մեր մայթի վրա առաջի հենց շենքը դոլարի խանութներ, բայց ոչ ոք չէին թողնում, բացի եկողներից, էլի, արտասահմանից որ գալիս էին, նրանց էին ներս թողնում, մեր տեղի ապրողներին չէին թողնում։ Այս խանութի փոխարեն Արմենիա ռեստորանն էր, որտեղ ամենից շատ սիրում էր այցելել շատ շատերի կողմից սիրված կինոյի և թատրոնի հայ անվանի դերասան Հրաչյա Ներսիսյանը։ Արմենիա ռեստորան մարդիկ այցելում էին հիմնականում բևստրոգան ուտելու, այն ամենահամեղ ու ամենաշատ սիրված ուտեսներից մեկն էր տեղի բնակիչների համար։ Այստեղ եղել են Երևանի ոսկու միակ խանութը։
դրա դիմաց 58 դպրոցն էր։ 1941 թվականին ժամանակավորապես հրաժեշտ տվեց իր ուրախ ու աշխույժ սաներին, իր հարկի տակ ընդունելով մեծ հայրենական պատերազմի վիրավոր զինվորներին։ Փողոցը լի էր սեփական փոքրիկ տներով, նրանցից մեկը ժամանակի ընթացքում դարձել էր գրադարան տեղի բնակիչների համար, իսկ հետո տարիների ընթացքում քանդվել է և հիմա նրան փոխարինելու է եկել էլիտար շինությունը։ Ամիրյան փողոցում է գտնվում Երևանի պետական գեղարվեստական թատերական ինստիտուտը, որը տարիներ առաջ եղել է տեխնիկումը, իսկ շատ ավելի վաղ այն եղել է բարերար Ալեքսանդր Մանթաշովի տունը։ Այստեղ ապրել է նույնիսկ բնակիչներին շատ հայտնի ժամագործ Վարդանը, ու մասին գրել է նույնիսկ Վախթանգ Անանյանը։ Ապրում էինք Ամիրյան փողոցի վրա։ Մի որոշ ժամանակ անց մեր դուռը ծեցեցին, մայրիկս գնաց, երեխային բերել էին դռան մոտ, դրել էին, մայրիկս վերցրեց, երեխան եկավ տուն։ Մայրիկս երկու հատ գուլյոն ուներ, ձեր վերցրեց, մեկը տվեց ինձ, մեկն այս երեխային։ Հարուստ հարևան ունեինք, եկան, որ ամուսնացել էին, երեխա չունեին։ Երեխա չունենալու պատճառով եկան խնդրեցին, որ ես երեխային տայինք նրան։ Մենք էլ որ աղքատ էինք, հնարավորություն չունեինք պահելու, մայրիկս վերցրեց, տվեց իրանց։ Thank you.
անցան տարիներ, ես դպրոցի տուն էի գալիս, այս հարուստի աղջիկը մի երեխեք էտ ինձ ձեր էին առնում, գիրքը ձերքից վերցնում էին, չլոց էին խաղում։ Որերիս մի օր տանից դուրս էի գալի, հանդիպեցի հարուստի աղջկան։ Ընկերների հետ ինձ հանդիպեցին ինձ, ու ինձ նորից ձեռ էին առնում։ Ինքը ձեռքը գցեց, գլունը վզիցս պոկեց։ Հիշեց ու իմացա, որ մենք ով ենք եղե իրա համար, ու այդ օրվանից ինձ հետ ընկերություն արեց և մենք միասին միշտ դուրս իրար հետ էին գնում գալի կան ձեր։ Երբեմն պետք է վերադառնալ անցյալ և ճանապարհորդել անցյալով։ Համոզված եմ, այդ գործում մենք կարող ենք օգնել ձեզ, եկեք միասին ճանապարհորդենք։